Հոգեան 36-րդ Նույն հսկողի կրկնակի հեզության նոր հավելված, նույն աղոթական աղերսի համար։ Սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Քանզի որքան էլ շատ լինեն իմ մեղքերը, շնորներիդ փրկական արգասիքներն անչափ և գերազանցապես ավելի են, հատկապես չարչարանքներիդ գործն ու հանձնառությունը։ Բոլոր գոյավորներին արարող և հոգիներն իր մեջ ամփոփող ափդ հանձնարար գամել խաչի նշանի մավան գործիքին, որպիսի կամքի թագարակ իմ ձեռնարկումները խափանես, ընթացքի լծակից երկու կեցուցիչ ոտքերդ հանձնարար կապել պատճառանի փայտին իմ անզուսպ վարքի պատճառով, որպիսի գթացաբար սանձես թշվարիս փախստական վայրագությունը։ Դու, որ թզենին իսկույն չորացրիր, չհրամայեցիր, որ օրտնյալ գագաթդ կրփող ձեռքերը գոսանան, որպիսի ինձ ներելու օրինակը կանխապես ավետարանես։ Դու, որ խավարեցրիր Արուսյակը, խոստովանված Աստծուդ ապիրատ գանակոծողներին չսպառնացիր, որպիսի մահացածիս հոգուն բարություն և հանգիստ շնորես։ Դու, որ լուսնի պատկերն արյան գույնով ներկեցիր, հայոյիչների նենգավոր չարաբանությունը չպապանձեցրիր, որպիսի անհամարձակ լեզուս զորացնես քո գովքի համար։ Դու, որ տարեր կսասանեցիր, նախատողների մոլեգնությունը չսաստեցիր, որպիսի իմ թշվառ գլուխը գտությամբդ օծես։ Դու, որ կարձր վեմերը ճեղքեցիր, քեզ մոլորեցուցիչ կոչող աստվածասպանների ծնոտների հոդվածները չբաժանեցիր ու չքակտեցիր միմյանցից, որպիսի բարիքի անունակ հոգիս ողորմությամբ հանդարտեցնես ունայնության դեգերումներից։ Դու, որոցի որովայնը հողի վրա սահելու մատնեցիր, պահապանների սրերը նրանց ընդերքը չմխրճեցիր, որպիսի տառապած մարմնիս ոսկորները ասես գանձարանի մեջ պահելով կյանքի հարության արժանացնես։ Կենտանակիր գերեզմանի դրան կապարիչը կնքողներին անմիջապես տապալելով երգրի անդունների մեջ չսուզեցիր, որպիսի լույսիդ նշխարը հոգուս տապանակի մեջ մնակեցնես։ Քեզ կորած և երկրավոր մարմինդ գողացված համբավողների սերունդներին համայնաջինջ և ամենասպարճ վերացրիր, որպիսի ինձ բարիքների ընդրության հիշատակին անարժանիս անկորուստ և անվնասելի կերպով հաղորդ դարձնես փրկվածներին։ Մատնության և անարգության համար քոհորտան նվերների գանձարանից բաշխված արծաթի պիղծ կաշարքով մոլեգնած ուրացողներին քարե արծանի չվերածեցիր Մովաբի տադին հասցրած պատուհասի նմանությամբ, որպիսի ինձ հաստատությունից վրիպածիս և մավան իշխանության տակ վաճառվածիս արյունովդ փրկելով վեմիդ հաստատության վրա կառուցես։ Օրտնյալ ես կրկին, օրտնյալ վերստին, ամեն ինչու միշտ օրտնաբանված հավիտյանս հավիտենից, ամեն։ Բան 37-րդ Նույն հսկողի կրկնակի հեզության նոր հավելված, նույն աղոթական աղերսի համար։ Սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Արդ, թեև ինձ բարերարելու համար վերոշարադրյալ քո բարեշնոր պարգևների փոքր մասը հիշատակվեց այստեղ, ով ամենագուտ, բարերար, գովյալ և ամենազոր, սակայն դրանք արքայազուն են և ինքնակալ իշխաններ, զորության որդիներ, վեհերի ծնունդներ, մեծափառ, լուսանորոգ և հրաշապատիվ, հաղթական վերամբարձ դրոշներով հրճակված, գլուխ առ գլուխ պսակապաճուճ գեղազարդված, բերելով իրենց հետ օրտնաբանողների անհամար պետություններ, աստվածային հարազատ գավառների հեզահամբույր, երջանիկ և խաղաղ բնակիչներ, որոնց մասին մարգարեն աղերսեց. «Արթնացրուտ էր քո զորությունները և եկ մեզ փրկելու»։ Նրանք հույժ կարող են հալածելու մեղքերը, հալեցնելու և փախցնելու անհուսության կարկուտը ավելի, քան երկնային հույլի նախամարտիկ զորապետը և բարի Աստծուն ի սկզբանե ներհակ խավարասեր գիշերավարը։ Քանզի անհնար է թվել այն բոլոր պարգևները, որ բարձրյալի կողմից անձրևվեցին տկարիս, թշնամուս և ապերախ ծառայիս վրա։ Իսկ եթե մեկը համարձակվի դիմել խոսքի զորության, շատից քիչը կարող է հայտնել, ուր մնաց թե ամբողջ իսկությունը, դրանց հետ հիշելով առաջին նյութը, որից ստեղծվեց, իբրև տկար և նկուն մեկը մերժվելով
կպարտվի մեծ զորությունից։ Թեպետ եւ այսպես գրեցի, սակայն դարձյալ վկայում եմ նույնը՝ հողիս թերությունն ու խակությունը, ստեղծողիդ կատարելությունը եւ բարիքների հանդեպ անարժանությունս։ Բայց ամենալույս, աննախանց, բազմազեղուն եւ գովյալ արարչից զորությունից փշրվում է բանսարկուի պատճառած կարծրասրտությունը։ Նա փորձում է վհատությամբ եւ հուսահատությամբ քարի պես դարձնել ինձ, սպառնում է չորացնել երկու աղբյուրներս, որ տնկողը պատրաստեց եւ իմ զգայական եդեմում բխեցրեց որոգելու եւ ծաղկեցնելու բարեգործության կենսատունգ դրախտն իմ մեջ։ Ուստի արտասուքիս ցամաքեցմամբ, աղանդահնար պատրանքներով, չարաչար խորամանկելով, թող նորից ինձ չհանի նախկին հանգստավետ վիճակից։ Իսկ երբ Աստված իր սկանչելի հրաշագործ վեհությամբ կանգնի խաղաղարար և հաշտարար Աստվածների մեջ, իր հետ բերելով շնորների կտակը, այնժամ բոլոր խարտախությունների վնասակարությունները և սրտնեղության անհամբերությունը, բախվելով ասես մի վիմեղեն լեռան կարծրության, պիտի ցնդեն, ինչպես սակավ հեղված ջուրն է ցնդում և կամ հողը խորտակվելով փշրվում։ Արդ իմ կշտամբանքը, ըստ հոբի խոսքի, մարդկանցից չէ, այլ վերին հրամանիտ ամենատես աչքից, որ երկյուղի տագնապով մտել է խղճիս մեջ և ամեն տեսակ կասկազներից սոսկում սասանվում եմ։ Ուստի սիրտս փշրելով ապավինում եմ կենդանի, անեղծ հույսիդ հաստատությանը, որպիսի ողորմությամբ նայես ինձ, իբրև կորստյան պատժապարտի, երկնայինիդ բարերարության առջև ձեռնուն այն և անպաշար կանգնացի, իսկ ես քո անպատում փառքի երախտիկը վկայեմ և քեզ հիշեցնեմ, որ մոռացմամբ զբաղված չես նիրհում և աշկի թարթումների ընդմիջումով չես անտեսում չարչարանքների հեծությունը։ Աղաչում եմ քեզ, խաչիդ լույսով վերացրու ինձանից խեղդող վտանգս, տրտմության հոգածությամբ տարակուսեցնող տխրությունս, պշանյութ պսակով մեղքերիս բողբոջը, ծեծի զարկերով մավան հարվածը, ապտակի հիշմամբ ամոթի զգացումը, թքի թշնամանքով զզվելի գարշությունս, լեղու ճաշակմամբ հոգու ստառնությունը, ահա քոնն են այս բոլոր ամբովանդակելի բարությունները, մեկ Աստծո միացին որդի, որոնց կողքին իմ չարությունները հիշատակելով, բարձրագոչ աղաղակով և հոգևոր պաղատանքով կանչում եմ քո ամենօրդնյալ անունը։ Տես ամոթահարի սպարտության զղջալից խոստովանությունը և ողորմիր ինձ անվախճան մահվան սատակման նարժանի որդուս, որպիսի իմ բազում մեղքերի համեմատությամբ վերստին կրկնապատկվելով և նույն աճումով արատանալով ավետարանվի քո ողորմությունը, ահավոր հնչմամբ հրճակվելով երկնքում և երկրի վրա, և քեզ հոր և Սուրբ Հոգու հետ փառք Հավիտյանս, ամեն։ Բան 38-րդ. Նույն հսկողի կրկնակի հեծության նոր հավելված, նույն աղոթական աղերսի համար, սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Բայց արդ, ինչպես սկզբնական գլուխներից մեկում նկարագրեցի մարմնական անդամների օրենքից բխող գլխավոր մեղքերի խավարային ծնունդները, որոնք տիրեցին մավան ժառանգիս, այնպես էլ հիմա այս խոսքի կարգում պիտի ներկայացնեմ Տեր Հիսուսով հոգևոր կյանքի լուսածիններին ազատագրող օրենքները, հիշատակելով շատից քիչը, իբրև ծովի անբավ լիությունից առած մի կաթիլ, քանզի արդարև ոմանք կայսրական են, բարձր գահից բազմած, շնորների պաշարով լցված և հարստացած, թագավորը և նրա սիրեցյալները, արքան և նրա պատվավորները, պսակավորը և նրա իշխանավորները, բարեհրճակվածը և նրա համբավները, հաղթողը և նրա շեփորները, զորավարը և նրա մարտիկները, գովաբանվածը և նրա փառքը, պեսան և նրա պարողները, դշխոն և նրա օրիորդները, պեսավերը և նրա հանդերձանքը, ազատությունը և նրա շնորները, այցելությունը և նրա ձեռքը, խոստումը և նրա քավությունը, պահպանությունը և նրա աչը, պարգևը և նրա զարդը, կյանքի նշանը և նրա ամրությունը,
կնիքը եւ նրան նկարագիրը, ամպը եւ նրա հովանին, նշանագործությունը եւ նրա հրաշքները, հոգին եւ նրա անեղծությունը, խոսքը եւ նրա վաղճանը, ուխտադրությունը եւ նրա լրումը, զորությունը եւ նրա հրամանները, ավազանը եւ նրա սկանչելիքները, մանանան եւ նրա անապականությունը, կենթանի վեմը եւ նրա վտակները, հրեսյունը եւ նրա ճարագայթը, որոտումը եւ նրա ազդումները, վերին հույսը եւ նրա փրկությունը, օրհնության ծառը եւ նրա պտուղները, բարունակը եւ նրա բարիքները։ Եւ որպիսի բոլորը մեկ առ մեկ ասելով ամբողջից չվրիպեմ, ինչպես աչքերն են այլայլվում եւ տկարանում արեգակին նայելուց, պիտի լռեմ շատ ասելուց եւ հաստեմ քչին, բավականանալով ամենաապիկար կարողությամբ։ Բայց հավետ, ավախ, այստեղ իմ թշվար, եղկելի անձին, քանզի խոսքիս կարգը ստիպում է ինձ ավետավոր ձայնին խառնել գուշ կամ բողոք, քանզի սրանց առընթեր գալիս են արդարությունը եւ կշիռները, վճիրը եւ հատուցումները, քննությունը եւ լույսը, հանդիմանությունը եւ լապտերները, մերկությունը եւ պատկառանքը, հայտնությունը եւ ամոթը, ամբիծը եւ վաստակները, սխալվածը եւ պատիժները, դարձյալ ու դարձյալ կրկնակի ողբ եղկելիս, քանզի անհնարին պարգությամբ գալիս հասնում է մանգաղը հասակիս հասկին հնձելու համար, դատավորը ատյանին, հզորը բեմին, սպառնացողը կորստյան մատնելու համար, բազուկը դատաստանի համար, խրատի գավազանը հարվածի համար, սպառազինությունը վրեժխնդրության համար, հովիվը ընդրության համար, քանզի հատուցման վերջին օրը պիտի դադի ինձ դադապարտյալիս այն խոսքը, որ ասացիր ինձ, սակայն փութա, բարեգութ, նախնձախացրությամբ հասնելու ինձ, որ վարանական երկյուղով նվաղաձայն հեծում եմ, օրհնության ձեռքովդ զորացրու հետին տագնապի մատնվածիս, քո առաջին օգնությամբ մխիթարելով, բժշկելով, քավելով եւ կենդանի պահելով, եւ քեզ փառք ամեն ինչում, հավիտյանս, ամեն։39-րդ Նույն հսկողի կրկնակի հեզության նոր հավելված, նույն աղոթական աղերսի համար, սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Եվ քանզի վնասարարի թելադրությամբ լքեցի եւ իմ ծուլությամբ իսպար կործրի առաջին կերպարանքը, ուստի իմ մեջ ցույց պիտի տամ հին պատկերը, հոգու թաղցության ողորմելի հեծությամբ, անաչար եւ հրապարակորեն խայտառակելով ազգերի բազմերամժողովներում, պիտի բարձրաձայն վերապատմեմ եւ մեծաբար բառ աղաղակեմ։ Եզեկելի տեսածի նման շնչավոր մատյան եմ, ներսից եւ դրսից բարդված ողբերով, վայերով եւ հառաչանքներով, քաղաք անպարիսպ եւ անմահարցան, տուն դրան ամուր փականքներից զուրկ, աղ եմ տեսքով, բայց ոչ համով, աղի ջուր ծարավը հագեցնելու համար անախորժելի, հող հերկագործության համար անպիտան, դաշտ լքված եւ կնյունների ճահճավայր դարձած, անդաստան խոփանացած եւ տատասկաբեր, աստվածախնամ անձնավոր հող, անսարկուի պատրանքների համար մշակված, ձիթենի պտղակորույս, հատանելի ծառ ու նայնաբույս, կրկնամեռ խոսուն տուն կանհույս, իսպար շիճած ճրակարան անլույս, արդ վերստին նույն վերջավորության պավաղական խոսքեր պիտի բազմիցս կրկնեմ, ամոթի դարը պատուհացն է պահված հեգիս, ադամների կրճտումը եւ աչքերի անվերջ լացը եղկելիս, հայրական անսպասելի ցասումը դառնության որդուս, աննորոգելի ապականությունը մեղուցյալ մարմնիս, նոր կշտամբություն աղտածած չարակույտ հոգուս, տարակույսների տագնապալից վարանում մավան կերվածիս, որոնք երկնային զորքերը մատուցում են թշվարիս, որոմների խրձերի այրումը հիշեցնելով վտանգվածիս, ահարգուցայնով, ազդարարելով անբժշկությունը լքվածիս, ահա արդարև ինձ պիտի համեմատեմ ծաղրական երկեր նվակող քնարահար պոռնկի հետ, որ հացելով եւ կոծելով հնչեցնում էր հույժ ողորմելի եւ կսկզեցուցիչ ողբեր, ինչպես Եսային է արակով ասում Տյուրոսի մասին գրված պատկամում. Եթե այն գալիք փոքր դիպվազն իբրև մոտալուտ պատկերացնելով
նա փողոքում էր պես-պես եւ բազմակերպ ավաղումներով, լացուկոծով պարողների պես, ապա որքան եւ ինչպիսի վհատեցուցիչ երկեր պիտի մռմնջամ ինձ համար, որ ագնդեց սպասելով տիրոջ Գալստյանը, բոլորովին անպատրաստ մնացի։ Արդ, եթե Դադաստանի ահավորությունը վերստին հիշեմ, աշխարհանքս պիտի բազմացնեմ, ապա թե քննությունը իսկությամբ աչքիս առաջ բերեմ, երկուս պիտի սաստկանա, իսկ եթե դրա տեսարանները նկարագրեմ, պատիժները պիտի ավելանան, քանզի կանուխ տեսնելով դրանք, գոնե անական չափ աշխարեցի, բայց դու խնայիր ինձ, գթած, մարդասեր, հզոր, բարերար, ամենապարքի և թագավոր Քրիստոս, օրհնյալ հավիտյանս, ամեն։40-րդ Նույն հսկողի կրկնակի հեծության նոր հավելված, նույն աղոթական աղերսի համար, սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Ամենակալ Աստված բարերար, ստեղծող բոլորի, լսիր վշտալի ձայնիս հառաչանքը և փրկիր ապագայի կասկածների տագնապալից երկյուղից, մեծ զորությամբ ազատելով մեղքի պարտքերից։ Քանզի գո անբավ մեծությամբ և անսաման իմաստությամբ դու կարող ես ամեն ինչ, ամեն ինչում։ Քանզի հերվից մտքով տեսնելով հանդերձյալի ահավորապայլ հանդեսը, արդեն կանխապես նկատում եմ լույսի ցերեկը սուրբերի հույսի համար և խավարի օրը պատճապարտիս պատուհասի համար։ Եվ ոչինչ չի կարող դառնալ դրանից փախչելու պատսպարան, ոչ խորանդունները, ոչ անհատակ վիհերը, ոչ բարձր լեռները, ոչ քարանձավները, ոչ կարծր ժայռերը, ոչ ծագերի ծերպերը, ոչ փոսերի փափարները, ոչ հեղեղների խորոչները, ոչ խորշերի բավիղները, ոչ տների շտեմարանները, ոչ սենյակների թակստոցները, ոչ հովիտների ծմակները, ոչ դժվարամատչելի ծործորները, ոչ վերադրված բլուրները, ոչ փչող քամիները, ոչ անբավ ծովերը, ոչ հորձանքների սահանքները, ոչ հեռավոր եզերքները, ոչ ողբացող ձայները, ոչ արտասուքի հեղեղները, ոչ տատանվող մատները, ոչ բարձրացված ձեռքերը, ոչ պաղատող շուրթերը, ոչ աղաչող լեզուները։ Այդ սաստիկ և անճողոպրելի տագնապներից դու ես, Տեր Քրիստոս, իմ ամենամեղ հոգու փրկության հնարքը, խաղաղ ու դյուրին հանգիստը, ուստի նայիր ինձ շրջապատող անզերծանելի վտանգներին։ Միակ քաղցրդ բոլորի հանդեպ, հաղթական կենազեն խաչից սուսերով խզիր վարմիս ցանցերը, որ ամեն կողմից մահով են պաշարել գերուս և անդոր տուրթյուր ընթացողի սասանված ոտքերին։ Բժշկիր մղծկող սրտիս տենդային հրատապ տոչորումը, վտարիր քո հանդեպ պարտապանիցս դիվային չարահնար շշուկները, հալածիր չարին կենակցողիս հոգու հուսահատ անձկության մթությունը, ծրիր իմ մեջ մտած մեղքի բռնության ծխամած թանձրությունը, կորցրու զազիր ու մութ կրքերի ապականող ցանկությունները, նորոգիր հոգումս հզորիդ անվան մեծ փառքի պաշտելի լուսղեն պատկերը, զորացրու շնորիդ փայլումը գեղեցկացնելու դեմքս և վայելուշ դարձնելու հողեղենիս մտքի տեսողությունը, պատշաճ կարգավորմամբ հարտարելով, որ այս երեք նմանություններում էլ քոնը երևա, շողազարդ մաքրությամբ զտելով մեղավորիս մռայլությունը և քո աստվածային կենդանի անեղծ երկնավոր լույսով ծածկելով, քանզի դու ես միակ օրհնյալը հոր հետ, իգովես սուրբ հոգուդ, հավիտյանս հավիտենից, ամեն։